Առաջարկում եմ նախ 1 րոպե լրությամբ հարգենք մեր նահատակված հերոսների շտաբը։ Հարգելի պարոն Դավթյան, հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս դատախազության աշխատողի օրվա առիթով եւ այս ժամանակաշրջանում հատկապես ուզում եմ ընդգծել, որ մեր իրավապահ համակարգը, որտեղ դատախազությունը ունի խաչմերուկային նշանակություն, ըստ էության կատարեց իր առջև դրված խնդիրը, այն է ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամ արտահայտությունը արտահերթ խորհրդարանական ընտրություններում։ Հիմա իհարկե մենք տեսնում ենք, թե ինչպիսի արձագանքներ ունեն խորհրդարանական ընտրությունները հայ եւ միջազգային հանրության շրջանում եւ ուզում եմ ընդգծել, որ առաջին անգամ է, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ է, որ ընտրությունները որպես ինստիտուտ ծառայում են որպես ճգնաժամի հաղթահարման գործիք։ Ցավոք սրտի նախկինում առավելապես ընտրությունների արդյունքում ավելի շատ ճգնաժամեր են առաջացել եւ մենք առաջին դեպքն է, երբ որ մենք կիրառել ենք ժողովրդավարական այդ գործիքը ներքաղաքական ճգնաժամը եւ հակադրությունը հաղթահարելու գործում։ Եթե մենք իհարկե 2018 թվականը իր առանձնահատկությունը ուներ եւ 2018 թվականին էլ մեր ընտրությունները անցան շատ բարձր որակով, բայց դրանք կանխատեսելի ընտրություններ էին եւ ընդհանրապես որևէ հարցական այդ ընտրություններում չկար։ Եթե հիմա բացառությունները հանած մենք նայենք մեր ընտրությունների պատմությունը եւ տեսնենք, թե ինչպիսի իրադրություն էր երկրում տիրում ընտրություններից առաջ եւ ինչպիսի իրադրություն էր տիրում ընտրություններից հետո, մենք կտեսնենք, որ սովորաբար ընտրություններից հետո կրքերը բորբոքվում են եւ մենք առաջին անգամա, որ բորբոքված կրքերը հանդարտվում են ընտրությունների արդյունքով։ Սա շատ բանի մասին է խոսում եւ ես այստեղ ուզում եմ ընդգծել եւ չեմ կարող չընդգծել մեր դատաիրավական համակարգի դերը, դատախազության դերը, որտեղ ընտրությունների նախընթաց շրջանում շատ մեծ մտավախություններ կային քարոզարշավի անվտանգության ապահովման հետ կապված, քվեարկության անվտանգության ապահովման հետ կապված, ձայների հաշվարկի անվտանգության ապահովման հետ կապված, բայց պետք է արձանագրենք, որ այս բոլոր հարցերը լուծվեցին եւ ապահովվեցին ամենաբարձր մակարդակով եւ ես ուզում եմ դրա համար շնորհակալություն հայտնել բոլորիդ, որովհետեւ ակնհայտ է, որ այստեղ կատարվել է համակարգային աշխատանք եւ այդ համակարգային աշխատանքի շնորհիվ է ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամ արտահայտությունը։ Նույնպիսի շատ ավելի բարդ իրավիճակում էինք, այո, մենք ետպատերազմյան շրջանում նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումից հետո եւ պետք է արձանագրել, որ վերջին 7-8 ամիսներին մեր պետությունը անցել է աննախադեպ ցնցումների միջով, մենք ունեցել ենք եզրային վիճակներ, որտեղ ընդհանրապես պետական ինստիտուտների եւ պետության գոյության հարցն է դրվել կասկածի տակ եւ այստեղ իրավապահ ապահովման ուժերի եւ մարմինների դերակատարումը պիտի առանցքային լիներ երաշխավորելու համար մեր իրավակարգը, մեր սահմանադրական կարգը, մեր պետականության լինելիությունը եւ այս առումով նույնպես ես պիտի ընդգծեմ մեր իրավապահ համակարգի եւ դատախազության դերը եւ այսպիսի ճգնաժամային իրավիճակներում առավել եւս ակներև է դառնում պետական ինստիտուտների եւ հատկապես դատախազության կարեւորությունը եւ իսկապես շատ ճիշտ նկատվեց, որ այդ ճգնաժամային հատվածում մենք տեսանք պատշաճ արձագանք
եւ այդ պատշաճ արձագանքի արդյունքում մենք խուսափեցինք բազմաթիվ կորուստներից, ավելի խորը ցնցումներից եւ երաշխավորեցինք մեր պետականության եւ պետական կարգի լինելիությունը։ Իհարկե ես կարծում եմ, որ նոյեմբերին տեղի ունեցած իրադարձությունների ուսումնասիրությունը, գործերով քննությունները եւ բացահայտումները դեռ ամբողջական չեն եւ դեռ պետք է շարունակվեն եւ դա մեր իրավապահ մարմինների օրակարգում է եւ այդ հարցում համոզված եմ, որ հետեւողական կլինենք։ Առաջիկայում շատ ավելի կարևոր եւ շատ ավելի ծավալուն աշխատանք է սպասվում եւ հանրությունը եւ մենք բոլորս կարծում եմ ունենք գիտակցում, որ 44-օրյա պատերազմի հանգամանքները պետք է լրջորեն եւ մանրամասն քննության առարկա դառնան, որովհետեւ կան հարցեր, որոնց պատասխանը պիտի ստանա հանրությունը։ Իհարկե առանձին թեմա է, թե որ հատվածն է, որ պետք է դատաիրավական համակարգի շրջանակներում քննվի, որ համակարգն է, որ հանձնաժողովային կամ օրենսդրությամբ նախատեսված այլ ֆորմատներով պիտի քննարկվի, բայց կարևոր է արձանագրել, որ 44-օրյա պատերազմի բոլոր հանգամանքները եւ դրան հարակից այլ հանգամանքներ պիտի անպայման քննվեն, այնտեղ որտեղ կա քրեաիրավական գնահատականի խնդիր, պիտի տրվի քրեաիրավական գնահատական, այնտեղ որտեղ կա քաղաքական գնահատականի խնդիր, պիտի տրվի քաղաքական գնահատական, բայց հանրությունը եւ մենք բոլորս կարծում եմ զգում ենք այդ անհրաժեշտությունը, կարիքը եւ առաջիկայում դատախազությունը այս առումով բավականին մեծ աշխատանք ունի կատարելու։ Վերջին 3 տարիներին ըստ էության ինչ տեղի ունեցավ դատաիրավական համակարգի հետ։ 18 թվականին ձևավորված իշխանությունը հրաժարվեց դատաիրավական համակարգի թելադրանքի քաղաքականությունից։ Եվ սա նույնպես պետք է մենք խոստովանենք, որ բերեց որոշակի ցնցումների, որովհետև դա մի զարգացում էր, որին որևէ մեկը չէր պատրաստվել եւ որին որևէ մեկը չէր սպասում։ Եվ ընդհանրապես հետահայաց նայելով հիմա օրինակ վերլուծություններ են հնչում, որոնք գոյության իրավունք ունեն, որ այդպիսի կտրուկ փոփոխություն հարաբերությունների պետք չէր իրականացնել, այլ պետք էր փորձել, այսպես ասած, աստիճանական դա անել, բայց իմ համոզմունքը նա է, որ եթե վճռական քայլեր չեն արվում դատաիրավական համակարգի ինստիտուցիոնալ կայացման ճանապարհին, հնդածած իներցիան սկսում է ավելի ու ավելի մեծ տեմպերով գերակշռել եւ արդյունքում ոչ մի փոփոխություն մենք չենք ունենում։ Բայց 3 տարվա այս գործընթացների արդյունքում մենք կարող ենք արձանագրել, որ ի վերջո շատ կարևոր հենք եւ բազա ենք ստեղծել մեր դատաիրավական համակարգի իսկապես ինստիտուցիոնալ լիարժեք կայացման համար եւ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մեր նախընտրական ծրագրի առանցքային դրույթներից մեկը վերաբերվում էր իրավունքին եւ արդարադատությանը։ Ընդհանրապես մեր երրորդ հանրապետության պատմության մեջ կարծում եմ արդարության պակասը ամենամեծ խնդիրն է եղել մեր երկրում, արդարության եւ արդարադատության պակասը։ Եվ մեր ժողովրդի ամենակարևոր ձգտումներից մեկը հենց արդարությունը եւ արդարադատությունն էր եւ մենք պարտավոր ենք դա անել։ Բայց ի սկզբանե ուզում եմ ընդգծել, որ 3 տարվա աշխատանքի արդյունքում մենք կարող ենք արձանագրել, որ ախտորոշել ենք համակարգային եւ խորքային խնդիրներ եւ տեսել ենք, որ մենք ի հեճուկս ի սկզբանե տարածված եւ կարծրացած կարծիքի մենք խնդիրներ ունենք ոչ միայն դատարաններում, մենք խնդիրներ ունենք նախաքննության որակի հետ կապված, մենք խնդիրներ ունենք դատախազության համակարգում եւ շատ կարեւոր է, որ մենք այդ խնդիրներին առերեսվում ենք եւ արձանագրում ենք, որ բարեփոխումների կուրսը պետք է շարունակվի եւ այդ բարեփոխումների վերջնական նպատակը պետք է լինի Հայաստանում իրավունքի, արդարադատության, արդարության հաստատումը եւ շատ կարեւոր է արձանագրել, որ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ստացել ենք մանդատ
Հայաստանի Հանրապետությունում օրենքի եւ իրավունքի դիկտատուրա հաստատելու վերաբերյալ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մենք պիտի կարողանանք հասնել մի իրադրության, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ինստիտուտների եւ քաղաքացիների, ինստիտուտների փոխադարձ հարաբերությունները լինեն, հենված լինեն եւ սահմանափակված լինեն օրենքներով եւ իրավունքով, եւ մյուս կողմից այդ օրենքները լինեն կիրառելի, այդ օրենքները ծառայեն իրավունքին եւ այդ օրենքները լինեն մարդկանց համար, հանրության համար եւ ոչ թե հակառակը։ Ես կարծում եմ, որ իսկապես առնվազն հոգեբանական շատ լուրջ եւ խորքային փոփոխություններ են տեղի ունեցել եւ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որի վերջո արտահերթ խորհրդարանական ընտրությունները, նրանց բովանդակությունը եւ նաեւ այո նրանց արդյունքները ցույց են տալիս, որ մեր հանրության շրջանում տեղի են ունեցել անշրջելի փոփոխություններ։ Անշրջելի փոփոխություններ են տեղի ունեցել եւ մենք պետական կառավարման համակարգը ամբողջությամբ պետք է դիրքավորվի ըստ այդ փոփոխությունների արձանագրելով, որ մեր երկրում ամենամեծ պահանջը եւ պահանջարկը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ իրավունքի եւ արդարության, արդարադատության լիարժեք կայացումը, օրենքի գերակայությունը, պատասխանատվության եւ պատժի անխուսափելիությունը եւ այս առումով դատախազությունը իսկապես ունի առանցքային նշանակություն եւ կան բոլոր հիմքերը արձանագրելու, որ այդ գործառույթը այս նոր քաղաքական իրավիճակում դատախազությունը ի վիճակի է լիարժեք իրագործել։ Շատ կարևոր գործառույթ է նաեւ ապօրինի գույքի բռնագանձման ինստիտուտը, որը նոր սկսել է գործել Հայաստանի Հանրապետությունում եւ այստեղ է, որ մենք նույնպես պիտի կարողանանք արդարության ճանապարհներով քայլել, որ เป զի այսպես ասած վրեժխնդրության տրամաբանություն չգործի, գործի օրինականության տրամաբանություն եւ վերջո արդարությունը հաստատվի, վերականգնվի եւ պետության, ժողովրդի, հանրության շահերը լիարժեք վերականգնվեն եւ ի վերջո սա կլինի ինստիտուցիոնալ արձանագրումը այն բանի, որ ընդհանրապես կոռուպցիոն գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում չունի որևէ հեռանկար եւ Հայաստանի Հանրապետությունում համակարգային կոռուպցիայի վերականգնման համար որևէ հիմք նախադրյալ եւ հնարավորություն չկա։ Այս բոլոր գործառույթներում իսկապես դատախազության դերը առանցքային է եւ ես ուրախ եմ իսկապես, որ այո գլխավոր դատախազը նշեց, որ հանրության շրջանում մենք տեսնում ենք վերաբերմունքի որոշակի փոփոխություն եւ կարծում եմ եւ դատախազությունը եւ իրավապահ համակարգը եւ դատարանները ի վերջո պիտի հանրության շրջանում ընկալվեն որպես ինստիտուտներ, որոնք պաշտպանում են մարդուն, որոնք պաշտպանում են իրավունքը, որոնք պաշտպանում են պետությունը, որոնք պաշտպանում են իրավակարգը եւ որոնք ասոցացվում են, նույնականացվում են արդարության եւ արդարադատության հետ։ Ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ կատարված աշխատանքի համար, շատ կարևոր աշխատանք է կատարվել, իհարկե ինչպես մեր, ինչպես իմ, այնպես էլ ձեր աշխատանքը անթերի չէ եւ սա ամենակարևոր արձանագրումն է բոլորիս համար, որ เป զի մենք հետագա առաջընթացի համար ունենանք մոտիվացիա, ունենանք շարժառիթ եւ գիտակցում, արձանագրելով, որ մեզնից յուրաքանչյուրի անհատական աշխատանքի եւ ինստիտուցիոնալ աշխատանքի որակի շարունակական բարձրացումը այն առանցքային նպատակն է, որը մենք միասին պիտի իրագործենք, այն առանցքային պարտավորությունն է, որ մենք ունենք մեր ժողովրդի, մեր նահատակների առաջ եւ նրանց ունեցած մեր ամենակարևոր պարտավորությունը ուժեղ, մրցունակ, արդար, հզոր, զարգացող պետություն ստեղծելն է։ Եվ դատախազությունը այս ընթացքում պետությունը պաշտպանելու իր գործառույթը կատարել է եւ ես համոզված եմ, որ այդ գործառույթի կատարման որակի շարունակական բարձրացումը կարևորագույն խնդիր է եւ համոզված եմ, որ այդ
խնդրի լուծումը տեղի կունենա անպայման մեր համատեղ աշխատանքի արդյունքում։ Շնորհակալ եմ։ Մխիթար Գոշի մեդալով պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կազմակերպական, վերահսկողական և իրավական ապահովման վարչության պետ Արմեն Վոլոդիայի Մարուխյանը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում միջդատական վարույթի օրինականության նկատմամբ հսկողության վարչության պետ Արթուր Սամվելի Չախոյանը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության պետ Վահե Վարուժանի Ռաֆայելյանը։